Այդ բոլանդակությամբ ելույթի համարձակությունը 3, տեքստի ընթերցանությունը 2. Սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ ազգային ժողովում ընդդիմությունը օգտվելով օրենսդրությամբ իրեն վերապահված իրավունքից 1.5 ժամանոց քննարկման նախաձեռնությամբ հանդես եկավ նվիրված սահմանազատման և սահմանագծման գործընթացին։ Փակ էր նիստը, նիստի սկզբում էլ փակ լինելու հանգամանքը ենթադրություն էր տալիս, որ հասարակությունից էր ավելի փակ, քան թե գաղտնի տեղեկություններ։ Իրականում այն, ինչ որ հնչեց խորհրդարանի այդ նիստի ընթացքում, որևէ գաղտնիք չկար։ Եվ իրականում շատ ավելի մեզ համար պարզվեց հետևյալ իրավիճակը. Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի հետ սահմանագծում, սահմանազատում գործընթաց է իրականացնում է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի ղեկավարած պետական հանձնաժողովի միջոցով։ Իրանք հանդիպում են, տարբեր հանդիպումներ, 7 հանդիպում են ունեցել, դեռ տեխնիկական, կազմակերպչական խնդիրներն են ավելի շատ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը եւ այսօր Մհեր Գրիգորյանը ասել, որ սահմանազատում, սահմանագծումը տավուշից սկսելու կամ տավուշում իրականացնելու համաձայնություն Ադրբեջանի հետ չկա։ Մեր Գրիգորյանն ասեց, որ վերջին շրջանում Նիկոլ Փաշինյանի ամենօրվա խոսած 4 տեղանունների տարածքների վերադարձի հետ կապված համաձայնություն չկա։ Արտաքին գործերի նախարարությունը առանձին է բանակցում Ադրբեջանի հետ։ Վերջերս մեզ էլ չթողեցին այդ փաստաթղթերին ծանոթանալ, բայց 2 դրույթ կա։ Ադրբեջանը մինչև հիմա չի համաձայնում, թե որ քարտեզի շուրջա լինելու սահմանագծում, սահմանազատումը։ Ու մեկ էլ, այստեղ Նիկոլ Փաշինյանը հայտնվում է մի հատ քարտեզ ձեռը առած, որի բրոնզագույն է մի երեսը, բայց ցավոք սրտի մի երեսը սև է, ու սպառնում է Տավուշեցինին, սպառնում է հայ ժողովրդին, արձանագրում է, լեգիտիմացնում է Ադրբեջանի պահանջները, Ադրբեջանի տարածքային հավակնությունները։ Որտեղից առաջ եկավ այս հարցը։ Ում հետ առանձին Նիկոլ Փաշինյանը բանակցում, եթե իր սահմանազատման սահմանագծման հանձնաժողովը դրա մեջ չկա, արտաքին գործերի նախարարությունը չկա, թե պարզապես Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի սպառնալիքները Հայաստանում փոխանցող դեսպանն է, ոչ թե Հայաստանի վարչապետը։ Մյուսը արդարանում են, ասում են, դե գիտեք, որ այդ Տավուշում սահմանագծում լինի, սահմանապահներ կկանգնեն։ Սիրելի հայրենակիցներ, խաբում են, որովհետև Հայաստանի սահմանապահ զորքերը, որը ի դեպ մի տարի է հրամանատար չունի, զինված է թեթև զենքերով, Ադրբեջանի սահմանապահ զորքերը ի դեպ Տավուշում արդեն տարիներ շարունակ սահմանապահ զորքերն են կանգնած, ծանր տեխնիկա, ավիացիա, հրետանի, ամեն ինչով զինված է, դե հիմա դրանից հետո, երբ որ արտգործնախարարն ասում է, դե դբրոցի 50 մետր սահմանը երեխեք ապահով կապրեն, կարաք պատկերացնեք, ապահով կապրեն, շնորհակալ